մի խոսք ասեմ, այն ինչը որ պետք է ասեմ, բազմիցս դուք լսել եք, բայց ես Աստծուն շնորհակալ եմ, որ հնարավորություն ընձեռնվեց այսքան մոտիկ տարածությունից նայեմ ձեր աչքերի մեջ և ասեմ, որ դուք գողացել եք իմ հայրենիքը։ Դուք գողացել եք իմ հայրենիքը, դուք շարունակում եք գողանալ իմ հայրենիքը։ Դուք, մի րոպե, մի րոպե, դուք իմ ազգի մի ամբողջ երիտասարդ սերունդ եք ոչնչացրել։ Դուք լավ եմ արել։ Ես իմ սրտի խոսքն եմ։ Դուք գողացել եք իմ երեխեքին։ Դուք գողացել եք իմ եղբորը։ Դուք իմ եղբորն եք գողացել։ Դուք գողացել եք իմ ուրախությունը։ Ձեր հարցին ես հիմա հարցով պատասխանեմ։ Դուք գիտեք քանի բարձրաստիճան սպա, բարձրաստիճան սպա, բռնի անհետացած և կամ անհետ կորած բարձրաստիճան սպա ունեք, քանի հատ ունեք։ 197 անհետ կորած է։ Անհետ կորած, քանի բարձրաստիճան, ես ասում եմ, քանի բարձրաստիճան սպա ունեք բռնի անհետացած։ Ընդհանուր բռնի անհետացածների թիվը 197 է։ Ինձ համար բարձրաստիճան, ցածրաստիճան կապ չունի։ Որ անհետ, բռնի անհետացած։ Մեզ կոտորել։ Ում ձեզ կոտորել։ Դուք մեզ կոտորել եք, մենք ապրում ենք։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, հանգիստ, հանգիստ, մի րոպե, ապահով եք իմ խոսքը, ապահով եք իմ խոսքը։ Ուրեմն դուք փորձեցիք մեզ կզացնել, մենք չենք կզել։ Դուք կներկայանաք, դուք կներկայանաք, բժշկական գիտությունների թեկնածու որտեղ եք աշխատում դուք։ Որտեղ եք աշխատում։ Չէ, ասա, որտեղ եք աշխատում։ Մենք առողջության ապահովագրություն ենք ստեղծել, մենք պետություն ենք ստեղծել։ Ուրեմն, լսեք, լսեք, ինչն եմ քանդում, ինչն եմ քանդում։ Դուք պետք է, եթե դուք ռոբն եք, մենք ձեզ կզացնելու ենք։ Եթե դուք ռոբն եք։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։